Lockdown imatsial lockdown e, lockdown voch imatsial shutdown. Arsen aroghchapah. Voghchuin, yes Mashan em, isk da nshanakume vor duk ditum ek artakark drutyan, artahert nisteri, artakin khagakakanutyan yev artasovor ayl baneri artabudjetayin artatsolum avel pakase. Arsen Thorosyani patviranneri yev kisabats restoranneri հնդիկ ֆեյքերի եւ վերջին մեղքերի, դիմակահանդեսի փուլերի եւ օդում կախված լուրերի, մի խոսքով համացանցային լեզվով ասած, բոցերի եւ բոլոլաների միայն պոզիտիվ ընտրանին։ Այս թողարկման ընթացքում մենք չենք խոսի Սերժ Սարգսյանի ծննդյան օրվա մասին Արմեն Աշոտյանի պատճառով, քանի որ նա իր Facebook-յան էջում գրել էր. Չէ, այսօր շեֆի ծնունդը չէ, ոչ էլ կուսակցությանս ղեկավարի։ Ինչով մեզ մոլորության մեջ էր գցել, որովհետև մենք գիտենք, որ Արմեն Աշոտյանի շեֆը եւ ուսակցության ղեկավարը Սերժ Սարգսյանն է։ Այս թողարկման ընթացքում մենք չենք անդրադառնա այն լուրերին, համաձայն որի Ռոբերտ Քոչարյանը վերընտրվել է Սիստեմա Բաժնետիրական Ֆինանսական Կորպորացիայի տնօրենների խորհրդի կազմում։ Քանի որ մենք շլավ չենք պատկերացնում, թե ոնց է գործի գնալու Մոսկվա։ Այս թողարկման ընթացքում մենք չենք անդրադառնա ԲՀԿ, ՀԵԴ եւ Հայրենիք կուսակցությունների ստեղծած աշխատանքային խմբի տարածած հաղորդագրությանը, համաձայն որի նրանց կողմից Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը ներկայացվել։ Ընդհանուր առմամբ 9 էջից բաղկացած Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 3 հոդվածներով սահմանված հանցագործությունների մասին հաղորդում։ Վայ անդրադարձա։ Այս օղարկման ընթացքում մենք չենք անդրադառնա Գագիկ Ծառուկյանի կորոնավիրուսով վարակվելու մասին լուրին։ Քանի որ պարոն Ծառուկյանը հումորով ասել է, որ կորոնավիրուսը բարի մարդկանց չի կպչում։ Ցել անգամ էլ ես ասա հումորով, իմ այլ եմ նույն հումորով ասում, որ լավ մարդկանց կորոնավիրուսը չի դիպչում։ Եվ դարձյալ հումորով ասել է, որ փաստորեն բարի մարդկանց եւս կորոնավիրուսը չի շրջանցում։ Այսպիսով պարոն Ծառուկյանը մեր փոխարեն արդեն սպառել է սույնի հումորային լիմիտը, թողնելով մեզ միայն իրեն քաջ առողջություն մաղթելու հնարավորությունը։ Իսկ հիմա բոլորս միասին սեղմում ենք subscribe կոճակին եւ զանգակին եւ անցնում մեր ավել պակասներին։ Մինչ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը իր Facebook-յան էջում կհրապարակեր իր իսկ պատվիրանների նոր ընտրանին, մինչ ռեստորանների հայկական միությունը իր անհանգստությունը կհայտներ չիկարելիների շարքում տեղ գտած ռեստորան սրճարաններ չգնալու կոչի կապակցությամբ, դադարեցրեք սրճարան ռեստորանային այցելությունները, դա միակ տեղն է, որտեղ հնարավոր է լինել առանց դիմակի եւ վարակել միմյանց, մինչ վարչապետը կարձագանքեր եւ կներկայացներ կառավարության պաշտոնական դիրքորոշումը, հակահամաճարակային կանոնների պահպանումը կառավարության միակ պաշտոնական կոչն է։ Հակահամաճարակային կանոնները ռեստորանում հնարավոր է եւ պահպանել, հնարավոր է եւ չպահպանել։ Մինչ այդ ամենը տեղի կունենար, գտնվեցին մարդիկ, ովքեր խախտեցին Արսեն Թորոսյանի պատվիրաններից վերանշվածը, բայց հետևելով Դանիել Իոաննիսյանի օրինակին, ինքնահրապարակեցին դրա մասին վկայող լուսանկարները եւ պատմող գրառումը։ Մի լուսանկարը սրճարանում սուրճ խմելիս է, մյուսը, երբ ընկերս դիմակը մի պահ իջեցրել էր։ Լավա պարոն Սիմոնյանը հերատես քաղաքական գործիչ է եւ կարողացել էր պարզել, որ ամբողջ օրը իրեն եւ իր ընկերոջը պատգամավոր Հրաչյա Հակոբյանին հետևել են, որպեսզի գոնե մի երկու լուսանկար գտնեն ու առիթ ունենան մի վատ բան գրելու։ Այո, պարոն Սիմոնյան, ժամանակներն են այդպիսին, պետք է միշտ զգոն լինել։ Ես լույս պահեք։ Ինչի՞ կարող է պատահի, մեզ հետևում են։ Համենայն դեպս դուք էլ ուշադիր եղեք, պարոն Աղազարյան։ Տվյալ իրավիճակում կարծես թե ամեն ինչ նորմալ է։ Մարդն անկախ կուսակցական պատկանելությունից եւ զբաղեցրած դիրքից իրավունք ունի առանց դիմակ սնվել, բայց էլի այդ չարաբաստիկ ստատուսը։ Դադարեցրեք սրճարան ռեստորանային այցելությունները, դա միակ տեղն է, որտեղ հնարավոր է լինել առանց դիմակի եւ վարակել միմյանց։ Համայիչ
կանացի եւ միաժամանակ ուժեղ եւ համարձակ։ Ահա այսպես կարելի է բնութագրել ազգային ժողովի ԲՀԿ-ական պատգամավոր Նաիրա Զորաբյանին, ով այս շաբաթ նույնպես ավել պակասի հերոսն է։ Երեխեք, իսկ ճիշտ է, որ շուտով Նաիրա Զորաբյանի դիմակների գարունձը մեր հավաքածուի ցուցադրումնա լինելու։ Իկին Զորաբյանը շարունակում է իր անզիջում պայքարը տարատեսակ ֆեյքերի, ֆեյքանմանների եւ ֆեյքազգիների դեմ։ Այդ պայքարի շրջանակներում նա մասնավորապես մատնանշեց, թե ինչպես են պոնչիկ թխողները եւ զոնտիկ պահողները սպառնալիքների միջոցով ստիպում իրենց աշխատողներին ԲՀԿ-ի դեմ գրառումներ կատարել։ Իկին Զորաբյանի համար որպես առանցին խնդրու առարկա հատուկ տեղ ունեն ֆեյքային մշակույթի միջազգային դրսևորումները։ Բանն այն է, որ Նաիրա Զորաբյանը իր գրառումների տակ ջղային սմայլիկներ է նկատել, որոնք դրվել են այնտեղ աշխարի տարբեր անկյուններից, էլ Բանգալորից եւ Վիջայավադայից, էլ Ահմադաբադից եւ Նագապուրից, ինչպես նաեւ Բանգլադեշից, Սոմալիից եւ Աֆրիկայում ու Ասիայում գտնվող այլ բնակավայրերից։ Իկին Զորաբյանը երբեք չի անտեսում իր այլազգի եւ այլախոհ հետեւորդներին։ Դրա վառ ապացույցն է սույն գրառման վերջը, եւ հիմա հնդկերենով դիմում է մեր հնդի եղբայրներին։ Սկիզբը Վիտիկ դանա կամ պաչիկներ հեռավոր Բհուբանեշվարից եւ հատուկ երաժշտական ողջույնը։ Վիտիկ դանա երգը Ռաջ Կապուրի Պարոն 420 ֆիլմից նվիրում եմ իմ Facebook-յան էջում մշտապես բնակվող եղբայրական հնդիկ ժողովրդին։ Վիտիկ դանա դանի Բայց հետաքրքիր հեռանկարներ են բացվում Տիկին Զորաբյան, այնպես որ երևի թե հաջորդ ընտրություններում կառաջադրվեմ, հա, Բուրկինա Ֆասոյում կամ Հնդկաստանում։ Ճակատագրի հեգնան կամ անսպասելի օրեն թալանվածը, այսպես կարելի է անվանել այն երևակայական մարտաֆիլմը, որը հնարավոր էր նկարահանել այս պատահարի հիման վրա։ Անցած շաբաթ տեղեկացանք, որ գողություն է կատարվել ազգային անվտանգության ծառայության հաշվեկշռում հաշվառված շենքից։ Նշված քրգործը հարուցվել է Երևան քաղաքի Պարյուր Սևակի փողոցում գտնվող ազգային անվտանգության ծառայության հաշվեկշռում հաշվառված շենքի մոտ 1 միլիոն 500 դրամ արժողությամբ մեծ թվով մետաղապլաստե դռներ կողանալու, ինչպես նաև շենքին դիտավորությամբ գույքային վնաս պատճառելու փաստով։ Այդ նույննա, որ Հայաստանի Էլցանցերի գլխամասային գրասենյակի լույսը անջատ են պարտքի պատճառով։ Անցած շաբաթ տեղի ունեցած կառավարության նիստի ընթացքում քննարկվեց բենզալցակայաններում տիրող իրավիճակը, որի մասին վարչապետն ասաց. Պետությունը պետք է երաշխավորի, որ այդ 5 լիտրը իրոք 5 լիտր է, պրեմիումը իրոք պրեմիում։ Օդում կախված եւ քամով այս կողմ այն կողմ ճոճվող լուրերին համաձայն, պետությունը հետևողական է լինելու եւ երաշխավորելու է, որ 27 համարի ավտոբուսը, որը օպերայից բարեկամությունով գնում է 15 թաղամաս, իրոք օպերայից բարեկամությունով գնա 15 թաղամաս, որ Սիրո Սիրահար սերիալի միջի Աշոտ Կարպիչը իրոք Նունուշի հայրն է, ոչ թե շենքի լիազորը, որ 50% զեղչը իրոք 50% լինի, ոչ թե դրամարկղի մոտ պարզվի, որ տակը մանր տառերով գրած է միջև 50%։ Կառավարության նիստի ժամանակ նաև եղավ անդրադարձ սպանդանոցների թեմային, ու եւս մեկ անգամ նշվեց, որ այս հարցում հետադարձ ճանապարհ չի լինելու։ Ասֆալտների վրա մորթվող, վաճառվող, գնվող մսի եւ ընդհանրապես սննդամթերքի պատմությունը պետքա վերջ դնենք օր առաջ։ Այո, ինչ խոսք, ասֆալտը նախատեսված է ոչ թե միս մորթելու եւ վաճառելու, այլ նրա համար, որ վրան թռվեն նրանք, ովքեր չեն հասկանում, որ ասֆալտը նախատեսված չէ միս մորթելու եւ վաճառելու համար։ Հիշողության թարմացումը երբեք չի խանգարի, առավել եւս երբ կան բաներ, որոնց մասին տեղեկությունները փոփոխվում են այնպիսի կայծակնային արագությամբ, որ հաճախ չես հասցնում ֆիքսել, թե հիմա որ փուլում են գտնվում։ Դիմակների հետ կապված էլի ուզում եմ մենք հիշենք մեր փուլերը։ Փուլ համար 1 դիմակ կրելը պարտադիր չէ։ Սկզբնական շրջանում, երբ որ աշխարհում կար շուկայում դեֆիցիտ, մեծ դեֆիցիտ ամբողջ աշխարհում, եւ Հայաստանում էլ գները 200 դրամից ավելի էին, եվ այդ ժամանակ խնդիր կար այնպես կառավարել իրավիճակը, որ գոնե առողջապահական հիմնարկների համար հնարավոր լինի դիմակներ ձեռք բերել։
Փուլ համար 2 դիմակ գրելը պարտադիր է։ Երկրորդ փուլը այն է, երբ որ շուկայում կար դիմակ եւ դրանք բավականին գնով բարձր էին եւ մենք եկանք այն համոզման, որ պետք է դիմակները դարձնել պարտադիր։ Հասկանալով սակայն գների բարձր լինելը, մենք ասցինք, որ շատ լավ, նրանք ովքեր հնարավորություն ունեն գործանային արտադրության դիմակ կրել, թող կրեն, նրանք ովքեր չունեն այդ հնարավորությունը, թող տնային պայմաններում պատրաստված դիմակներ կրեն։ Եվ փուլ համար 3 հիմա մենք կարող ենք ավելի անցնել 3-րդ փուլին, մեր բոլոր քաղաքացիներին կոչ անել, որ կրեն բացառապես գործարանային արտադրության դիմակ։ Կարելի է ենթադրել, որ դիմակ կրելու 3-րդ գործարանային փուլից հետո կլինեն Շենգավիթ, Գարեգին Նժդեհի հրապարակ եւ Չարբախ փուլերը, բայց մենք նման ենթադրություններ մեզ թույլ չենք տա։ Փոխարենը կնշենք, որ մենք ըմբռնումով կմոտենանք, եթե կառավարությունը որոշի, որ այսուհետ դիմակները պետք է լինեն միայն գործարանային արտադրության։ Ուղղակի պետք է խնդրենք նշել, թե կոնկրետ որ գործարանի արտադրության։ Սրանք էին անցնող շաբաթվա ավել պակասները։ Ձեզ հետ է Մաշան։ Հիշում ենք, չէ՞, պահպանում ենք սոցիալական հեռավորությունը, կրում ենք դիմակ, կատարում ենք մնացած բոլոր անհրաժեշտ գործողությունները եւ լինում ենք առողջ Շառից փորձանքից եւ Գագիկ Ջանգիրյանի տեխնացությունից հեռու։ Չենք մոռանում սեղմել subscribe կոճակին եւ զանգակին։ Ավել պակասի համար էլ ներող կլինեք։